Արցախի ֆուտբոլի ազգային հավաքական կամ հայկական երկրորդ հավաքական։ Նորաստեղծ հավաքականի կազմը Արցախի ֆուտբոլային ֆեդերացիան արդեն հավաքագրել է. Տիգրան Դավթյան, Լևոն Պաչաջյան, Կարեն Ալեքսանյան ու Անդրանիկ Բարիկյան, նրանք Արցախի ազգային հավաքականում ընդգրկված Շիրակցի ֆուտբոլիստներն են։ Շիրակը Հայաստանի առաջնության մրցաշարային աղյուսակի երկրորդ հորիզոնականում է, եւ ֆուտբոլիստների հրավերը Շիրակի գլխավոր մարզիչը հենց սրանով էլ պայմանավորում է։ Միանշանակ Թիմի վստահելուտները նպաստում են, որպեսզի թիմից Հայաստանի երկրորդ հավաքականում ունենանք անդամներ։ Լավ մարզավիճակով ֆուտբոլիստները պետք է ներգայանան ազգային հավաքական։ Իմ կարծիքով մարզիչների աչքից չի վերաբերվել մեր խաղը, մեր մարզավիճակը, նաև իր խոսքը ասած լինի գլխավոր մարզիչը։ Նորաստեղծ հավաքականի կազմում ֆուտբոլիստները Ավանի ֆուտբոլային ակադեմիայում մարզական հավաքներ արդեն անցկացրել են։ Արցախի ազգային հավաքականը կգլխավորի Ղարաբաղ ֆուտբոլային թիմի նախկին խաղացող Մհեր Ավանեսյանը, ով ժամանակին հանդես է եկել նաև Շիրակի կազմում։ Ազգային հավաքականի կազմավորումով Արցախի ֆուտբոլային ֆեդերացիան իր առջև Ղարաբաղի սպորտային ճանաչման խնդիր է դրել։ Նախ եւ առաջ ֆեդերացիան պետք է ճանաչվի UEFA-ի կողմից։ Արցախն էլ մեր հայրենիքի մի մասն է։ Ինձ որ ես ոնց որ Հայաստանի հավաքականում եմ տրամադրված մտել դաշտ ու խաղացել, ինձ էլ անել եմ Արցախի կազմում խաղալուց։ Լևոն Պաչաջյանը Հայաստանի ազգային հավաքականի նախկին խաղացող է, հիմա տարբերություն չի տեսնում։ Ազգային հավաքական ասվածը նույն պարտավորությունն է դնում ֆուտբոլիստի ուսերին, դեռ ավելին խաղալ Արցախի ազգային հավաքականում ավելի պատասխանատու է, ու հայկական երկրորդ հավաքականում ֆուտբոլիստի հաջող ելույթը կարող է ճանապարհ հարթել դեպի Հայաստանի ազգային հավաքական։ Մեծ պատասխանատվություն կա բոլորիս առջև դրված, մենք էլ դա հասկանում ենք, մեր համար էլ մեծ պատիվ է ներկայացնել Արցախը, ու մեկ էլ շանս կա բոլորի համար, նրանք նշեցին, որ առաջի հավաքական ուշադրություն է լինելու։ Ազգային հավաքականի մարզիչը հետևելու է բոլոր հանդիպումները, եւ ով լավ մարզավիճակում եղավ, ով գեղեցիկ ֆուտբոլ ցուցադրեց, ով լավ ֆուտբոլ ցուցադրեց, հնարավոր է հայտնվի ազգային հավաքականում։ Առաջիկայում Արցախի հավաքականում ընդգրկվելու թեկնածու ֆուտբոլիստների ցանկը կավելանա, իսկ Արցախի ազգային հավաքականը չճանաչված հանրապետությունների մրցաշարում առաջին հանդիպումը սեպտեմբերի 25-ին կանցկացնի Աբխազիայի ընտրանու հետ, նրանց հարկի տակ, իսկ մեկ ամիս անց պատասխան հանդիպումը տեղի կունենա Ստեփանակերտում։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն